Բարև բոլորին, այսօր մայիսի 2-ն է, օրը 5-7-ի։ Մինչև ժամը 04:23 րոպե, կլինի դեռ լուսնային 23-րդ օրը։ Սկսված ժամը 04:23 րոպեից մինչև մայիսի 3-ը, ժամը 04:33 րոպե, կլինի լուսնային 24-րդ օրը։ Օրվա գույները նարնջագույն է եւ կանաչը։ Օրվա քարերը յաշման է, օբսիդիան եւ մալախիտը։ Եվ որվա կարգախոսն է, աշխատեք օգուտի եւ հաճույքի համար, ձեր իսկ հաճույքի համար։ Այսօրվա խորհրդանիշը դա արջն է, անունը Շիվա։ Այսօր չեզոք օր է, եւ էներգիայով լի, նաեւ շատ հանգիստ օր է։ Այսօրը շատ լավ է ստեղծագործելու, արվեստի, փոքրիկ շինարարության կամ մեծածավալ նախագծի սկզբի համար։ Հին Եգիպտոսում հենց այս օրն էր, որ դրվեցին բուրգերը։ Լավ է սկսել գլոբալ երկարաժամկետ նախագծերի իրականացումը։ Եթե երեք ինչ-որ մեկին վիրավորել եք, այսօր անպայման պետք է ներողություն խնդրեք։ Ավելի լավ է պասիվ մարդիկ այսօրը նվիրեն հանգստին ու շատ քնեն։ Լավագույն օրն է նրանց համար, ովքեր երազում են նոր կյանք սկսելու մասին։ Այսօրը հարմար է ընտանիքի կամ լավ ընկերների հետ բնության գրկում հանգստանալու, սպորտով զբաղվելու համար։ 24-րդ լուսնային օրը երեխաներին չպետք է թողնել առանց հսկողության։ Լավ օր է նոր տան հիմքը դնելու համար։ Եթե դուք որևէ գործից հուսահատվել եք, ապա կարող եք այսօր կրկին սկսել։ Այսօրը կարող եք ակտիվ սպորտով զբաղվել, կարող եք սովորականից ավելի շատ ուտելիք ուտել։ Հենց այս լուսնային օրն է սկսել հարևան պետությունների կռիվը եւ դեռ շարունակվում է։ Լավ օր է երկար ճանապարհորդությունների համար։ Եթե ցանկանան ռոբոտներ ստեղծենք, ապա այսօրը շատ բարենպաստ է։ 24-րդ լուսնային օրը առողջական խնդիրները չնչին են եւ արագ անցնում են։ Ծխելն ու ալկոհոլն այսօր կարող են առանձնահատուկ վնաս հասցնել ձեր առողջությանը։ Հետ անցքը, մաշկը, լյարդը խոցելի են։ Հղիություն եւ բեղնավորում։ Եթե դուք որոշակի խնդիրներ ունեք հղիանալու համար, ապա այսօրը հնարավոր է հղիություն։ 24-րդ լուսնային օրը ծնված երեխաները շատ էներգիայով լի են լինում։ Եթե ծնողները արտնասնեն երեխայի մեջ իրենց հսկայական ուժը եւ չկոտրեն երեխային, ապա նրանք հաջողակ կլինեն։ Եթե չարտնասնեն եւ խեղճացնեն երեխային, ապա երեխան ինքը պետք է արտնացնի իր մեջ այդ ուժը։ Մի վիրավորեք ուրիշներին այն բանի համար, որ երբեմն կհոգնեցնեք նրանց։ Փաստնային է, որ դուք հսկայական էներգիա ունեք եւ միամտորեն կարծում եք, որ բոլոր մարդիկ նույնքան ուժեղ են, որքան դուք։ 24-րդ լուսնային օրը ծնված երեխան կարող է 7 դայակի հասցնել լիակատար ուժասպառության եւ անկեղծ օրեն չհասկանալ, թե ինչու են նրանք բոլորը ուշադափում, երբ նա դեռ ցանկանում է խաղալ։ Իրենք անպայման պետք է ունենան իրենց սեփական սենյակը բնակարանում, քանի որ ժամանակ առ ժամանակ իրենց անհրաժեշտ է գաղտնիություն։ Եթե դա հնարավոր չէ, իրենք շուտով կսկսեն նյարդենանալ նրանց վրա, ովքեր կհայտնվեն նրանց ձեռքի տակ։ Այսօր ու ծնված մարդը երբեմն կարող է փակվել իր մեջ նաև ուրիշներից։ Նա կարող է ունենալ եւ վատ եւ լավ բնավորության գծեր, եւ հաճախ նրանք լինում են ագահ եւ նախանձ։ Նա չի կարող միայնակ ապրել, նրան միշտ անհրաժեշտ է որևէ մեկը, որպեսզի էներգիա հաղորդի։ Մազերի խնամք, այսօրվա սանրվածքը կհաղորդի շատ էներգիա։ Ընդամենը մի քանի օր է մնացել լուսնային ամսվա ավարտին, եւ դուք էներգիայի կարիք կունենաք։ Մազերի ներկում, նրանք ովքեր առաջին անգամ են ներկում իրենց մազերը, պետք է հենց այսօր կատարեն առաջին ներկումը։ Գույնը ավելի լավ է ընտրել չեզոք, ոչ շատ վառ։ Մազերի գունաբացումից պետք է հրաժարվեն նրանք, ովքեր ունեն փխրուն արյունատար անոթներ։ Անոթային անբավարարվածություն կարող է առաջանալ։ Անոթները ամրացնելու համար ձմռանը արժե մի քանի մազ ներկել բաց գույնով, բայց արդեն գարուն է։ Շփվելիս մի ճնշում գործադրեք զրուցակցի վրա։ Հնարավորության դեպքում օրն անցկացրեք հանգիստ, առանց ավելորդ քաշքշուկների ու աղմուկի, հատկապես եթե բավականաչափ ուժեղ չեք։ Բիզնես եւ աշխատանք։ Աշխատանքի եւ բիզնեսի համար շատ հաջող օր է, որքան հնարավոր է ակտիվ եղեք։ Քննարկեք ընթացիկ գործերը, շարունակեք սկսածը, բայց հետաձգեք բարդ նախագծերի շուրջ բանակցությունները։
Բացի այդ, սա բարենպաստ օր է ստեղծագործության, արվեստի գործերի և դրանց ներկայացման համար։ Հաջողությամբ կանցկացվեն ցուցահանդեսները, շոուները, ներկայացումները, համերգները և ստեղծագործական երերկոները։ Բարենպաստ օր է բարդ և էներգիա պահանջող ձեռնարկումների համար, որոնք պահանջում են զգալի ֆիզիկական աշխատանք։ Բնակարանում կահույքի վերադասավորումը կարելի է անել հենց այս օրը։ Ռիսկային ձեռնարկումներին ոչ մի դեպքում չպետք է տրվել։ Հիանալի օր է շինարարական բիզնեսի և բարդ վերականգնողական աշխատանքների համար։ Լավագույն օրն է համայնքային աշխատանքային օր անցկացնելու, հողատարածք փորելու կամ ծառեր արմատախիլ անելու համար։ Այսպիսով, այսօր դուք կարող եք հիմքեր դնել որոշ լուրջ դանդաղ գործերի համար։ Նրանք, որոնք երկար կտևեն, օրինակ սկսեք նոր տուն կառուցել։ Անձնական կյանք լավ օր է այն ընտանիքի հետ անցկացնելու համար, սիրով լցված։ Որքան շատ շփումներ լինեն, տանից դուրս այնքան ավելի լավ։ Հիանալի օր է երեխա ունենալու համար և հղիանալու համար։ Այսօր լավ օր է ռոմանտիկ ժամադրությունների համար, և դրանք սովորաբար լավ են անցնում։ Էզոտերիզմ. Եթե ձեզ թույլ և խոցել եք զգում, մոտակա այգում կամ անտառում գտեք սոճի, գրկեք նրան կամ հենվեք նրա վրա և խնդրեք, որ ձեզ ուժ տա և իհարկե առողջություն։ Երազներն այնքան էլ կարևոր չեն, բայց երբեմն իրականանում են 12-րդ օրը։ Այգի գործություն, բարենպաստ է դեկորատիվ բույսեր տնկելու համար։ Այսօրվա քարերն են, իհարկե արդեն նշեցի, բայց սև հասպիսը, մալաքիտը, թափանցիկ օբսիդիան և կապույտ նեֆրիտորը։ Հարսանիքի համար հիանալի օր է երկարաժամկետ հարաբերությունների վրա հիմնված ընտանիք ստեղծելու համար։ Առողջության վերաբերյալ հրաժարվեք վատ սովորություններից և սկսեք կյանքը զրոյից։ Ինտրիգը, սուտը և խորամանկությունը կհանգեցնեն բացասական հետևանքների։ Եվ հավելում այգեգործության համար օգտագործեք բնական պարարտանյութեր առանց քիմիական հավելումների։ Ինչ կարող եք անել այս լուսնային օրը։ Ֆիզիկական աշխատանքով զբաղվեք։ Նոր ինչ-որ մի բան կարող եք սկսել։ Տնային և պարտեզի աշխատանքով զբաղվեք։ Գործնական և ռոմանտիկ հարաբերություններ։ Ակտիվ ֆիզիկական պատրաստվածություն և բնական արտադրանք, եթե ինչ-որ մի բան եք արտադրում։ Ինչից պետք է խուսափել այս օրը։ Ֆինանսական խարդախություններից, կասկածելի գործարքներից, սուտ, ինտրիգ նաև խորամանկությունից։ Օրը 5-7-ի է, Յուպիտերի օրն է։ 5-7-ին տալիս է մի շարք հետաքրքիր հատկություններ։ Այս օրը բարենպաստ է համարվում կրթության, կարիերայի, ճամփորդության և ֆինանսների հետ կապված ցանկացած գործի համար։ Այսօր դուք կարող եք զգալ աճի և ինքնազարգացման կարիք։ Բացի այդ, Յուպիտերը ասոցացվում է առատաձեռնության և ինչ-որ բանով կիսվելու ունակության հետ։ Դրա համար 5-7-ի նույնպես լավ ժամանակ է դառնում բարեգործության և ուրիշներին օգնելու համար։